Սավում եմ, որ պարոն Աղբան Վարդանյանը այս այն դահլիճում չի, որովհետև մի որոշ հատված իր ելույթ ուզում եմ շարունակել։ Բոլոր նրանք, ովքեր պատասխանատու են հոկտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունը գլխատելու համար դատվելու են։ Բոլոր նրանք, ովքեր հրամայեցին կազմակերպել մարտի 1-ին Հայաստանի Երևանի փողոցներում Հայաստանի քաղաքացիների գնդակահարումը դատվելու են։ Բոլոր նրանք, ովքեր թույլատրել են հայկական բանակը, ուտելով զինվորի հացը, գնել են ժամկետանց հրթիռներ, քրեական բարքեր են ներմուծել հայկական բանակ, պետական մրցույթներում իրենց խնամի բարեկամների միջոցով թալանել են, ունեզրկել են, տիրացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացու ունեցվածքին, դատվելու են և դատվում են։ Եվ չեն մարսելու այդ գողացվածը։ Ինձանից աջ մասում նստած ընդդիմադիր խմբակցության այս դեպքում, թե որ անդամներն են թաթախված այս ամենի մեջ, կորոշի իրավապահ մարմինները, այդ թվում նաև նրանք, ում անունը այստեղից ձեր գործընկերը հնչեցրեց, և այո, հատիկ-հատիկ բոլորի հետևից կգնան, և նրանցից արդեն գործող գույքի, ապօրինի միջոցների բռնագանձման և օգուտ պետության օրենքների շրջանակներում և մի շարք այլ օրենքների շրջանակներում, այդ թվում քրեական, նրանք պատասխանատվություն կկրեն։ Իսկ եթե ձեր գործընկեր Աղվան Վարդանյանը կցանկանա համագործակցել իրավապահների հետ և իր ունեցած տեղեկությունների շրջանակներում մատնացույց անել ձեր խմբակցության այդ անդամներին, որ դեռ չեն հասցրել իրավապահները մոտենալ, մենք շատ մեծ ուրախությամբ կարծում եմ իրավապահները դա կընդունեն որպես օգնություն։ Շնորհակալություն ուշադրության համար։